Աբովյանցիներս, ես ձեր կյանքին մեռնեմ, ողջունում եմ բոլորին։ Ես որ շատ-շատ անկեղծ լինեմ, բացարձակ կասկած չունեի, որ Աբովյանը ուժեղ Հայաստանին հենց սենց էլ դիմավորելու է։ Մեր աբովյանցիները միշտ աշխատող ժողովուրդ են եղել։ Աբովյանցիները քրտինքի, այդ տանջանքի արժեքը գիտեն։ Դրա համար էլ կարողանում են տարբերել սուտասաններին իրական գործիչներից։ Այս սուտասանները մեզ խաղաղություն են խոստանում։ Չենք հավատում։ Սուտասանները մեզ սուտ, ինչ-որ սերեր են շռայլում։ Էլի չենք հավատում։ Սիրելի աբովյանցիներ, վաղվա օրը ուղիղ կապված է Սամվել Կարապետյանի անվան հետ։ Սամվել Կարապետյանի անունը նշանակում է արժանապատվություն, նշանակում է կամք, վճռականություն, հայրենասիրություն, իսկական հայ։ Սիրելի աբովյանցիներ, դուք շատ կարևոր որոշում ունեք կայացնելու։ Ես ուզում եմ արագ մի բան պատմեմ, շատ չեմ երկարացնի։ Խնդրում եմ, ձեր ծանոթ, ձեր հարևան, ինչ որ ՔՊ-ին հարող, ՔՊ-ի հանդեպ դրական տրամադրված, կամ առհասարակ Նիկոլին չգիտես խի դեռ հավատացող մարդկանց բացատրեք, որ իրանց սատարում է ուղիղ Ադրբեջանը։ Ալիևի ջեբի բլոգերը առավոտից իրիկուն հայերեն լեզվով ասում է. «Գնացեք, ընտրեք Նիկոլին, Նիկոլին սատարում է Ալիևը», իսկ դուք, աբովյանցիներդ, մերժելու եք իրան։ Ես առանձնահատուկ ուզում եմ շնորհակալությունս հայտնեմ ձեզ, Աբովյան համայնքի իմ բնակիչներին, իմ աբովյանցիներին, որ դրանց իրենց քարոզարշավի ժամանակ այդպես մերժեցիք ու տեղը դրեցիք։ Ցավներդ տանեմ, դուք արժանի եք փոփոխության, Աբովյանցին արժանի է արժանապատիվ ապրելու, Աբովյանցին արժանի է լավ ապրելու, Աբովյանցին արժանի է գլուխը բարձ ապրելու։ Դե ուրեմն հիմա միասին ասում ենք, ո՞րն է փոփոխության համարը։ Փոփոխության համար, համար, փոփոխության համար, համար, փոփոխության համար, համար։ Ո՞վ է լինելու մեր հաջորդ վարչապետը։ Սամվել վարչապետ, Սամվել, Սամվել, Սամվել։ Ես անչափ շնորհակալ եմ ձեզ, խոնարհվում եմ բոլորիդ առաջ, իմ աբովյանցիներ ջան։